Մենք ձայնը տվել ենք 600,000, 550, 600,000 մարդիկ ձայն են տվել ընդդիմադիր դաշտին։ Սա մեծ հզոր ուժ է, մեծ հզոր քանակ է, սա մեր պետության, երկրի, Մայր Հայաստանի մի հատ ահռելի մաս կազմող, գիտակցող ներկայացուցիչներ են այս ազգի։ Իրանք տեր պիտի կանգնեն իրենց ձայնին, իրենք տեր պիտի կանգնեն իրենց նպատակին, որ ինչի համար, ինչի հիման վրա են, բայց ընդդիմադիր ուժի ներկայացուցիչները պիտի տեր կանգնեն իրենց տված խոստումներին, պիտի տեր կանգնեն իրենց տված բոլոր այդ առաջարկներին, բոլոր այդ խոսույթներին, որ դրա հիման վրա էլ ձևակերպել է այդ ձևի քանակի բան, հասարակության մեջ այդ ձևի քանակի կողմնակիցներ։ Դրա համար ստեղ արդեն ես ունեմ, հասկանում եմ, ես իրանց ընդունում եմ, որ հիմիկվա իրավիճակում բացթողումների վրա են աշխատում, խախտումների վրա են աշխատում, բոլոր, բայց խախտումների վրա աշխատելով, եթե ներկայացնում են, որ տալու ենք բանին, սահմանադրական դատարանին, դատախազությանը կամ այն ուժային կառույցների ղեկավարությանը կամ այդ բանին, ու դրա վրա էլ հույս կապելով, որ ինչ որ արդարացի պատասխան են ստանալու, ես լիովին դա հաշվում եմ, որ տես բան չկա, տես բան չի լինելու։